որպեսզի իմ բացասությունները ժապավենի ընթացքում հասկանալի լինեն եւ տեղանքները ճանաչվեն դիտողի կողմից, ապա ես կուզեի քարտեզ ներկայացնել ձեզ հետ հետագայում իմ խոսքը։ Դուք տեսնում եք Հայաստանի և Արցախի ընդհանուր քարտեզը։ Հայաստանը ամենակարճ ճանապարհով, որը գորիս Լաչին Ստեփանակերտ ճանապարհն է, կապվում է մայր հողը Արցախի հետ։ Երևանից Արցախ գնալու համար այսօր կարելի է շարժվել Երևան, գորիս Զանգեզուրի շրջան, գորիսից Լաչին և դեպի Ստեփանակերտ։ Լեռնային Արցախն է, դաշտային Արցախը և Մայր Հայաստանը։ Ես կփորձեմ ձեզ ներկայացնել այն ճամփորդություն, որ այս տարի ես կատարեցի Լեռնային Արցախ։ Եվ պատյասում տան այն բոլորի մասին, այնինչ այսօր տեղի ունում Արցախում։ Այսպիսով ես առաջին անգամ Լեռնային Արցախ հասա Հայաստանից Լաչին Ստեփանակերտից դեպի Ստեփանակերտ տանող Լաչին ճանապարհը։ Ուրեմն այսօր Հայաստանից Լեռնային Արցախ գնալու համար կարելի է գնալ Երևան, գորիս, Լաչին, Ստեփանակերտ։ Այս ճանապարհ այսօր անվանում են կյանքի ճանապարհ, բայց հաճախ կարելի է նաև ասել մահվան ճանապարհ, քանզի այդ ճանապարհ ապահով չէ, և հաճախ դեպքեր են կատարվում, ազիրներ հարձակվում են այդ ճանապարհով գնացող ավտոմեքենաների վրա, որոնք խաղաղնաշություն են տեղափոխում, սպանություններ, մինապատում են ճանապարհը, ականապատում են ճանապարհը, և այսպիսով մեծ զոհեր են պատճառում։ Այդ ճանապարհով, Լաչին Ստեփանակերտ տանող ճանապարհով ես ասա Ստեփանակերտ, որ հանդիպեցի իմ բարեկամներին, ընկերներին, հերոս այն տաներին, որոնք այսօր կռվում են Արցախի տարբեր շրջաններում, և նրանց հետ մեկնեցի կրակի ճիծը, այնտեղ, որ վերջին ճիծն է, կռվում են հայ զինվորները, հայ ֆիդայները, հայրենիքի պաշտպանության և ազատագրության համար։ Դեպի Մարտակերտ։ Մեր ճանապարհը շարժվեց, մենք գնացինք Ստեփանակերտ, Ստեփանակերտից դեպի Չուլդրան, Չուլդրանից Դրոմբոկ գյուղը, Սանքսար, Ջրամբար և արդեն Կրակի ճիծ։ Ես դիտավորյալ չեմ տալիս այն շրջանի վայրի տեղը, որ գտնվում էին ազատագրական բանակի գյուղատները։ Ես շատ պետք է չխոսեմ, ավել պետք է դուք տեսնեք պատկերներ և նրանք ասեն ամեն ինչ։ Միայն պետք է ավելացնեմ, որ այսօր մեր հայրենիքի ազատագրման համար, մեր հայրենիքը պաշտպանելու համար, Արցախի համար պայքարում է հայ ժողովուրդ։ Հայ ժողովուրդ, քանզի այնտեղ մասնակցում են հայաստանցիներ, արտաքսիներ և բանապաղտապար նաև սփյուռքի ներկայացուցիչներ։ Ես հանդիպեցի զինվորներ Ֆրանսիայից, Ամերիկայից, Լիբանանից, որը մեծ ուրախություն պատճառեց ինձ։ Այսպիսով հայրենիքի պաշտպանության համար կռվում են մեր ազգի ամենազնիվ ներկայացուցիչները, ամենակարճ, ամենանվիրյալ երիտասարդները, որոնք կյանք ափի մեջ կռվում են հայրենիքը փրկելու համար։ Նրանք կռվում են, ինչպես 15-րդ տարում, 15 տարի առաջ հայերի ճակատամարտում կռվում էին հայերը մահ իմացյալ անմահություն իմաստով։ Հայաստանը Արցախին կապող ճանապարհով
Ես մեկնում եմ Արցախ։ Այս չորրորդ անգամն է, ես ինչ Արցախ եմ մեկնում։ Եվ առաջին անգամը գնում եմ Հայրենիքը, մայր հողը, լեռնային Արցախին կապող ճանապարհով։ Լաչին, Ստեփանակերտ ճանապարհով։ Այո, Սպրաշխանն է, իր ամբողջ կեսությամբ լեռնային Արցախը։ Ավերվել է Լաչինի կռվի ժամանակ և տապալվել է թուրքական մեր ավտոմեքենան վթարի ենթարկվեց Լաչին։ Առաջին հանդիպումը այդ ֆիդայների հետ լեռնային Արցախում։ Մապ կրակի կամերայի վրա կհավատ է։ Ստեփանակերտում ենք, ուր հանգստանում են մինչև դիճակատ գնալը զինվորները։ Ես Ստեփանակերտում հանդիպեցի իմ հին բարեկամներին, որոնց հետ ընկերացել էի իմ նախկին այցելությունների ընթացքում, հանդիպեցի պայքարող, կռվող զինվորներին, որոնց հետ միասին հետ մեկնեցինք Մարտակերտի շրջան։ Thank you.
Ստեփանի համայնապատկերն է հայրենի լեռնային բնաշխարը իր կյոսկությամբ։ Կուլիս 25 հարավորդ։ Այսօրին Ստեփանակերտում համատարած ավելի հանգիստ է այն իմաստով Շուշի ազդակրումից, Լաչին ազդակրումից հետո այնտեղ մարել են ճակատները և գտնվում է հայերի իշխանության տակ, և այս պատճառով ավելի քաղաք աշխույժ է Ստեփանակերտի ժողովուրդը փորձում են ավելի կյանքը աշխույժ։ Մեկ Ստեփանակերտի ավերակները, որոնք պատճառ են դարձել Շուշի քաղաքի միշտապես գրած կայանի տակ բախվող քաղաքը այդպիսի ավերակի է վերածվել։ Ազերի ոչխախորձները Ստեփանակերտը դարձել են իսկական ավերակի քաղաք, որտեղ ավելի քան 80% բնակելի շենքերը վնասված են և պիտանի չեն բնակվելու։ Ահա Ստեփանակերտի հայ երեխաները։ Քաղաքի մուտքն է։ Շուշի քաղաք ազատումից հետո հիշատակ քաղաք ազատող զոհված մարդիկների այս խաչքարը կանգնեցված է նրանց հիշատակին։ Շուշի մուտքն է։ Շուշի քաղաքը ազդակրումից հետո։ Շուշում ապրում են ոչ մեր Շուշի հայտնի խաղաչեցոնց բանքն է, որ երկար ժամանակ ազերները օգտագործին որպես պահես, իսկ կրիվների ժամանակ օգտագործին որպես զենքի պահես, քաչ իմանալով, որ հայերը չեն կրակի իրենց եկեղեցու վրա։
Շուշին հիմնականում այսօր բնակված է, բնակեցված է Շամեի շրջանի, Մարտակերտի շրջանի եւ Բաքվից Ադրբեջանից բնակարտի ենթարկված հայերով։ Ամենափրկչին կարույցն վանքի դեմակրության վրա կարող են կարդալ հայտարարությունները։ Ազատագրումից հետո անմիջապես եկեղեցական արարողություն է տեղրանում ազանչեցոց վանքում և Արցախի քաջ սրբազան, պարգև սրբազանը Հայոց վանքը։ Գրադ կայանների զենքերի տուփերն են, որոնք բռնակրվել է հայոց կողմից։ Իհարկե բռնակրման ժամանակ եղել են նաև զենքեր այս բոլոր տուփերի մեջ, որոնք հայերը օգտագործել են և դադարել են վանքը զենքի պայծ լինելուց ազատել են։ Հաղորդություն լինի հայ ժողովուրդը ժամանակ գտնի վերակառուցելու և վերանորոգելու իր ճարտարապետական կոթողները, իր ձեռակերտ կոթողները։ Երկու եղբայրների քաջ հայրը կռվում է Արցախում պաշտպանելու իր հողը և իր որդիներին։ Երկրորդ ասեմ, հայերը սովորը։ Հայերը սովորը։ Հայերը սովորը։ Հայերը սովորը։
Ռուսերն էլ։ Հա։ Որ դպրոցներ գնում։ Ինչ։ Որ դպրոցներ գնում։ Կրվող չկա։ Ինակա։ Ով։ Հայրիկս։ Հայրիկս կրվում է։ Ուր։ Պետերովն։ Պետերովն կրվում։ Ուր։ Բալի։ Էլինչ։ Էլինչ։ Միս։ Միս ելուն եք։ Միսով ճաշ։ Ուտում եք։ Միսով ճաշ։ Ուտում եք։ Ես տանը։ Այդ քրասկան ինչ ես եկել։ Տուն մի հատ ապրեմ, Բաքվից եկած, որ տուն զանիտանամ ապրեմ։ Ես ինչ ես գրես, ինչ գրես։ Որ զանիտան։ Դոմ զանիտան։ Զանիտանը որ թուրքերը խփել են եկել։ Հա։ Հիմա շիշի մեջ ինչ կար, ներկե։ Ներկե։ Պետք ինչ ես ներկով գրես, հա։ Հա։ Գրես զանիտու գրես նստես։ Զանիտը որ պիտի ապրեմ, Բաքվից եկած, թուրքի մեջ թողնեմ փոխել։ Ясно. Լավ է։ Զանիտ նշանակում է սպավաս, նա պետք է գրի այս ներկով դրան վրա, որ այս տունը սպավաց է, որպեսի նա կարողանա սպավեսնի և ապրի այդ տան մեջ։ Ինչպես ինքն ասաց, Բաքվից բռնակախտված է, նույնպես այս ընտանիքը։ Առաջին հանդիպումը Մարտակերտ մեկնելուց առաջ նախաճաշի պահին զինվորների հետ շատ համես նախաճաշ, հաց, քաղցր չայ, վերմիշել, այս է այն բոլորը, որով սնվում են հայրենիքը պաշտպանող զինվորները։ Այդեղ չկան։ Ես դրոպե գորա, հետո ծածկել եմ նակտա։ Տարիք մարտակ։ Գիտեմ սես եք։ Զինվորները մեկնում են, նրանց բարի ճանապարհ են մաղթում և ճանաչ։ Ստեփանակերտ է, ուր ֆիդայները անոնց է հավաքում են ճակատ մեկնելու համար։ Են մեկը։ Այս երեխաների հայրերը գտնվում են ճակատում։ Երեք, երեք, երեք։ Ինչ լավ տղա է երեքը։ Ձերքում ով է նստած։ Այդ հիշտ է նստած։
Ճարապային հանդիպեցինք բազմաթիվ քաղաքականների, Շամյանի եւ Մատակերտի շրջանից։ Մարդիկ իրենց հետ վերցնում էին այն ինչ որ կարողացել են իրենց բնակարանի ամենակարևոր իրը, սկեսները, գնելու իրենց տեղաշորը եւ այն ինչ որ անհրաժեշտ է առաջին կյանքի համար։ Այս բեռնատար ավտոմեքենայով դուք տեսնում եք ամեն ինչ, մինչև անգամ իրենց հավերն են վերցրել իրենց հետ։ Եվ կապտում են իրենց գյուղերից դեպի Ստեփանակերտ, ու շատ են Ստեփանակերտից դեպի Հայաստան։ Ճանապարհի ամենուրեք կարելի է տեսնել ավտոմեքենաներ բեռնված տնային իրերով եւ մարդիկ։ Ահա այս մեքենան։ Կանայք, երեխաներ, մարդիկ, տեղափոխվում են ինչով որ հնարավոր է։ Անգամ ակլորը իր տեղն ունի այս կախտի մեջ, նա էլ է բռնակախտի ընդարկվել։ Չլդրան գյուղում ենք, որ մեզ ցույց տվեցին երկու օր առաջ կործանված հայերի կողմից կործանված թուրքական օդանավը, այս աթոռը, որից հետ միասին թրել է ութաչուն և անետացել, իսկ ոտնավի բեկորները կտնում են Չլդրան գյուղի մոտակայքում։ Չլդրան գյուղը ճակատին մոտիկ գյուղերից մեկն է։ Առաջին հանդիպումը ճակատի մոտ կտնվող ֆիդայների ասնազո ինչ աշխարհան կդարեցի զինվորների մոտ 3 բամեր հիմա գնեգարե բամեր եկեք ասենք այս դասի մեջ կոզոցների ապտի մեզ դրած ավելի դրած մեզ ո՞վ ֆունկցիոնալ այս դրան շատ ինգերող է հրանդը այս հրաշք տղան միրուկով որ երկարված է, այս հրանդը կատարում է այն գործողությունները, որով շատերը դժվարանում են անել։ Շատերին զարմանք է պատճառում, թե այս երիտասարդը երբ է քնում, իսկ այսքան ուժ, էներգիա որտեղից նրան։ Այստեղ տարբեր շրջանից եկած հայեր են, Հայաստանից, Արցախից, տարբեր տարիքի, 17 տարեկանից մինչև 70 տարեկան։ Դուք տեսնում եք ալեհեր մարդին նստած զենքը ձեռքին, որը թորնիկներ ունի։ Այս երիտասարդը այս բաժնի հրամատարն է, Էջմիածնի շրջանից, հայրենատար, երկու եղբայրները կռվում են, իսկ ինչպես հետագայում կտեսնեք, ամսի 27-ի մարտի ընթացքում վիրավորում է երկու ոտքերից։ Ձերանուն ինչպես է։ Այ։ Ինչպես։ Բաղական որք շուշանից եք դուք։ Գյուղականից։ Դուք գյուղականից եկել եք այստեղ կռվելու։
Նախապատրաստվել եք, թե? Պատրաստվել եմ։ Հա՞։ Ես պատրաստականությունը եղել եմ։ Ցնցոսը մայրիկը եւ մյուսները բոլորը մեր Սերոփաշայի կողքին մայրիկին պես կազմակերպող տիկին ուսկա։ Սերոփաշայի կողքին կրվել է եւ կային, ասենք Արեմյան Հայաստանի ազատ գերման շրջանում կային հայ կանայք, որոնք կրվում էին Տղամարդկանց կողքին։ Այս թվով քիչ են հիմա, ինչ է պատճառը։ Ըստես Իհարկե, մենք էլ չենք ցանկանում, որ հայ կինը երեխան եւ ընտանիքը թողնի կա զենք վերցնի, բայց երբ հայերենիք վտանգի մեջ, այլևս իհարկե ինչ բան։ Այս էս կուզեց։ Ստեղտի կազմակերպչական խնդիր պետք ավելի ուժեղ լինի։ Նրա կողքին նստած նրա ամուսինն է, Պալագանի ամուսինը, նաև կիրավականցի է, միասին երկու երեխաներ թողել են իրենց ծնողների մոտ եւ զենքը ձեռքին պաշտպանում են Արցախ աշխարհը։ Սեյոկաջան թուրքը կտրելա ցավը տան։ Փեշկիրը հանի մեր ծողի մեջ։ Ինչպես լսում եք, զինվորներ անգամ այս պահին չեն կորցնում իրենց սրամտության զգացումը եւ սրամտում են։ Խոսում է Պավլոն, որը եղել է Լեոնիդ Ասկարյանի վարորդը, որը զոհվեց ընդամենը մեկ ամիս առաջ։ Այս պատկերը վերցված է ամսի 25-ին, հուլիսի 25-ին, 52 թվականի։ Նա պատմում է իր հերոս հրամատարի մասին։ Պաստորեն, ընդամենը մեկ ամիս չէ, չէ՞, 40 կրճի լրացել։ Երբ էր նելու, 40 ամիս մեկին, չէ՞։ Հիմա, ըստ ձեզի այս բանը, նորից հարցումը բանակի մասին, ինձ դուք գտնում եք, որ հիմա անհրաժեշտությունը անմիջապես ազգային բանակի ստեղծման անհրաժեշտություն կա։ Բոլորը խմբավորել, բոլոր այս ֆիդայական շարժումները մեկ ընդհանուր բանակի մեջ, չէ՞։ Մեկ հրամատարության։ Ձեզ ով կարել այդ հիմնական համատարություն պետք է լինի Հայաստանի իշխանության ներքո, Արցախի իշխանության ներքո։ Մայս ձեզ ինչն է խանգարում այդ բանի համար, ով կարող ասում մոտավորապես ասել այդ բանակի ստեղծումն ինչն է խանգարում։ Մենք ոչ մի բան չի խանգարում։ Մենք ոչ մեկը չի խանգարում։ Մենք համար ձեզ չէ, ասենք ինչ չէ։ Չէ, ոչ ձեզ, ինչն է խանգարում այդ լավ միտքը գործի չի տրվում, չի աշխատում։ Որոշ մարդկանց կողմից ձեզ չեն ուզում, բամը Խոսեք։ Ես համար հարմար է ավելի ցեն, թե իսկական բրոցո բանակն է։ Խանգարող հանդամանքներ կառավարությունը չի ստացած։ Ես մի կառավարություն չի ստացած։ Ասես վեճաներ հարակ կարքով հրաստես։ Այո, մի օպե պան Հարիկյանը եւ պանի Սերջյանը մենք պետք է մեր բանակն ունենան։ Ազգը, եթե ազգը ժողովուրդ է, եթե շնչում, եթե ունի հող, նա պետք է իր պաշտպանություն ունենա։ Պարոն Հարիկյանը պան Իսկ այն վաղ տեսախ կայն մեն հակային անում, ասեն ինչ բանակ, ինչ բան, մեր բանակը պետք է միատրի։ Ես մեր մի հատ բանակ, ես մեր ջարդողը շատը մեր դրսի բանակն է։ Ասաց ձենը դորսացի։ Ռուսն ավելի ապացնակ խասը թուրկը, սիտա թուրկը էլի նույն բանի։ Եսօր մեզ կպողը ռուսն է, թուրկը չի խսը։ Ասեք այն իմաստով այսօր Ադրբեջանի բանակի մեջ վարսկալներ կան, այսպես է գումարը։ Կան վարսկալներ, ադրբեջանական բանակի հիմնական զինվորները միայն կերակրող են դրանց։ Կրվողը մեր հետ ռուսն է։ Իսկ փաստեն գնում են նրանց, չէ՞, գնում են։ Փող են տալիս, նրանք կրվում են, չէ՞։ Բանակը։ Իսկ դուք կոնկրետ ունեք փաստեր, որ այդպեսին կա։ Մենք ունենք փաստեր։ Չէ՞, չենք բռնել, չէ՞, չէ՞։ Պլան ենք եկալել Թուրքի կողմից մեր հետ կրվող, տանկի մեջի մեր հետ կրվում։ Տեխնիկայի մեծ իսլամական, ասենք ուրիշ թուրք իսլամական երկրների մարդիկ, դուք զինվորներ տեսեք նրանց մոտ։
Ազգական բանակի մի այլ խմբի մորենք Արևնը լավ զեյթունցիներ դեցի հարնենք անենք զենքերտի մենք առաջ Արևնը լավ զեյթունցիներ դեցի հարնենք անենք զենքերտի մենք առաջ Ինչու են ճու գրելոսը դեն բեռնավորին մեկ վիսպանզած Ապրիզեյ ճու գետ սեզայ ճու սաղաճը հատեսնի աստրգություն Ապրիզեյ ճու Geste Artax, Kani Unis, es Pesvartik, Aprizeitun. Geste Artax, Այդ համազակները կատարվում են Սարսանգ ջրամբարի մյուս կողմից Նրանք ազերները գիտեն, որ այստեղ գտնում ազգական բանակի ջոկատները և պատահական հարվածներով փորձում են հարվածել բանակի բնակավայրերը Խոսում է բանակի հրամանատար Հովսե Պովսեպյանը Լեոնիդ Ասկալյանի մայից հետո Հովսեպն է նշանակվել հրամանատար ազգական բանակի Ուրիշ փուլները որ կան Հայաստան և մանավանդ սկյուրքի մեջը Ասադենը քիլը կբարձանա 300-400 Կարծեք, որ այս դուք պավարար եք, ունեք տեխնիկա, ունեք ձեր բոլոր կրվելու համար պավարար հնարավորություն ունեք։ Մենք բանակի, մեր բանակը կամ ընդհանրապես հայերը։ Ընդհանրապես հայերը հիմա մեղանիսի համ, որ սկսեցին ունենալ։ Այսին Հայաստանը մենք խրգել են, քանի հատ տանկները սանան։ Դ
դուք անթար լսում եք գրատկայանի ծայնը, որ ճակետներով կրակում են ճամբարի մյուս կոմից։ Մեկատմը էկիպաժները պատրաստ չեն, և գրիվի ժամանակը մի կանյատ էկիպաժ մենք տեսանք, որ բախեն։ Խոսեր պատրաստվում են ընդհանուր վիճակը բանակում։ Գտողեն ամեն ինչ կբախեն, և մյուս խնդիրն է, որ այս տեխնիկաները, որ վերցված է այս սովետ բանակի ֆայը, որ Հայաստանը ստացավ, մի կանյատ տեխնիկ արցնել ունին, այսինքն լավ տանկ չեն, փչացած է, ավարիա շատ ունի։ Իսկ այս վիճակով կարծում եք կարողանաք պահել և ազատագրել Մարտակերտ։ Ազատագրել Մարտակերտը արծը բավական բարձ է, այսինքն մենք ինչքան գիտենք, գրնանք սանգացած դեղերը, որոշ դեղերը մտնել և ազատել, այսինքն մեր բանակը ազդիսի մաղզանք ունի, ազդիսի հոգեպանություն ունի, ազդիսի սովորություն ունի, որ գրնա թուրքներին տերիտորիայի մեջ մտնել և ազատագրել։ Արծը չի գա, մենք աբացուցինք ադիգա մի քանի անգամ անցյալ դարի, ազդարի, և վերջին չապատը երկու անգամ օրինակը մենք մտանք Մոխրատարի քյուրը, որ մենձամասնության գյուղադի դրակները սկյուրից երեխա են, մտանք երկու անգամ ազատեցանք։ Արծն է բայել է դու, բայել ուրիշ արծն է, բայել պետք է մի քիչ ուժ ունենալ, մի քիչ կանակ ունենալ, այդին մարդկային կանակը, և տեխնիկա ուժ ունենալ, որ գոգնեն պաշտպանելու համար։ Ամենանդեպս, եթե մի քյուրը ազատենք, պետք է ասենք երկու-երեք շաբաթ մի քանի ուժը բայել քյուրի վրա, մինչև կե պաշտպանության ստրուկտուրը կսարքենք, այդինքն կրամատները փորել, բլենդաժները սարքել, մի քանի արքիտեկտուրա, պաշտպանելու արքիտեկտուրա գործողությունները պետք է անել, որ այս քյուրը գլինի պաշտպանված քյուրը։ Այսինքն երկու-երեք շաբաթ պետք է, այս ժամկետը պետք է ունենալ ուժը, որ գտողե ասենք պանվորները, որ կրամատը, որ խո կորեն, ժամանակ ունենալ, մինչև կե իր գործ կավարդեն, գործ ավարդելու համար այս ուժը պետք չի։ Սա է արծը, հիմա ասկան ուժը չունինք, այսինքն երբ կազատենք մի քյուրը, բայելու համար ասկան ուժը չունինք, որ գրնանք մի քանի տանկները, մի քանի ուրիշ տեխնիկա, մի որոշ կանակ մարդները բայել նույնը քյուրի վրա։ Ադ է մեր արծը, հիմա մենձ արծը սա է։ Դուք կապեր ունեք մյուս ջոկատների հետ։ Անպայման։ Համագործակցությունը լավ է։ Շատ լավ հարաբերություն ունինք և գաբեր ունինք, և ամեն ռեգիոնի մեջ, օրինակ աս պատերազմի զոնա, մենք ունինք շտաբ, այսինքն գետրոնացված մարմինը, որ ամեն ջոկատները, ռամանադարները գանձիվեն, և իրարու խորհուրդացնեն և որոշում կառնեն։ Անպայման։ Սա գաված է Ստեպանակերտը, և Ստեպանակերտը մի սևով գաված է Երևանը։ Հիմա այսինք ավելի կենտրոնացված է վերջին գործողությունները ընդհանուր հրամանատարության տակ է։ Այո։ Գոհ եք հրամանատարության աշխատանքից։ Մի գուցե անտեղի հարց է, բայց ինչպես գոհ եք հրամանատարության աշխատանքից։ Չէ, գոհ չենք, ասենք մենք դժգոհ ենք ընդհանրապես միջոցները, շատ քիչ են միջոցները, այսինքն տեխնիկաները կան, քիչ են, և ինչպես ասենք, կանակի մարդները, գրվողները շատ քիչ են, և ընդհանրապես, այո, բան չէ, մեր վրա շատ են, ադոր համար դժգոհ են, և բոն, ասենք, եթե արցները գնայենք լուրջ ձևով և չեն ուզեն մեզ հապել, ասենք մի քանի օֆիցիրները կան, գոչված օֆիցիրները կամ ավակված մարդները, որ ռաման գուդան, բոն, ասենք մագարդակը, ինչպես մագարդակը պետք ունենան, ազ մագարդակը չունի։
Ինչպես ընդհանուր Միկանյատ, Միկանյատ շատ լավ մալարալարով մարդներ են։ Հա։ Ահա մեն ժամաստություն ասես չի իմա։ Մտուկ ցեզի հնարավոր այս պայմաններում վերադարձնել Մարտակերտը, նորեն գրավել։ Կարծեք։ Միշտ, միշտ հնարավոր։ Հուսադրված եք։ Մենք գրվենք հնարավոր է, ասե սա է մեր առաջին սկզբունքը։ Այսինքն մենք մտածենք յադորամար զենքարինք, հա, բոլորած դրակները ամոզված են եւ վաղուց խնդրվան արծը չի։ Վաղուց ամոզված են, թե իր հո պաշտպանելու, իր հո ազատելու համար միայն զենքով պիտի կարենան անել ասկորը։ Դա պարզվում է, որ այս շարժումը եւ այս ազգական բանակը կամ առասարակ ազգային ազգական շարժումը այսօր միայն Հայաստանը չէ, որ որվա Հայաստանը չէ, ժամանակի Հայաստանը չէ, այլ ավելի հեռու գրածող նպատակուն, նաև Արեմտյան Հայաստանի բռնագրաված հողերի մասին։ Դուք Անպայման, մենք, բոմ, մեր բանակը, ինչպես ասեմ, մեր դրագները, որ ոս չեն հիմա, ասենք Վլադիմիր Բալայանը, որ ամբողջ Արցախի ջագադի ռամանադար էր, Լեոնիդ Ասկալդյան, որ մեր բանակի գլխավոր ռամանադար էր, աս մարդներ մենք, այսինք ամեն դրակներ, որ բանակի անդամ են, միտք ունինք է, բոն, Հայաստանը միատ է, այսինքն հիմա Արցախիո ազատելու համար գպայքարենք, միտք ունենալ կե աս մի գդոր, մի մասը Հայաստանի, ամբողջ Հայաստանի օղամասը, ադոր համար մենք ուզենք ազատել ասորը, ուզենք ազատել ասորը կե հաս այգական հողը, եւ մենք չեմ մորնանք կե ուրիշ դեղերը կան, ուրիշ ասենք օկուպացված օրերը կան, հա, մանավանդ Թուրքիայի կողմից։ Արեմտյան Հայաստան, նպատակ Արեմտյան Հայաստան։ Սա մեր ցանկությունի էրուչ է, այսինքն մեր միտքը միշտ պատրաստ է, միշտ մենք ասենք հիմա, ինչպես ասենք, ժամանակադեն հիմա է արդյոք, հիմա ժողովուրդ Արցախում, հիմա շարժումը եղել է աս օղ ազատելու համար, հիմա օս է կոնկրետ արդյոք, որ պետք է մենք լուզենք, այսինքն աս օղ ազատելու համար հիմա է արդյոք։ Բանակի հիմնական անդամները որ շրջանից են։ Մանավանդ Արցախում միան, միատ Մարտակերտի ռայոնում, Մարտակերտի ռայոնում եւ Մարտակերտի ռայոնում քյուղերը որ կան, մանավանդ Մոխրատար եւ Արաբեգալին քյուղերը եւ Մարտակերտի քաղաք, Գաքու Սապատ նորեն մի քանի դրակները եւ մի քանի դրակները որոշ ուրիշ քյուղերը, մա մեն ժամաստությունը աս քյուղերը որ անունը դվել են։ Սպյուրքից, Սպյուրքից մարդիկ կան։ Սպյուրքից մարդիկները գուկան գերտան, օգնությունը շատ գստանանք Սպյուրքից, մի քանի խումբները որ կան, որ գաբված են, որ նույնը բանակի անդամ են, եւ մի քանի գազմագերբությունը որ մեր բանակի անդամը չեն, ցանկություն ունին մեզի պաշտպանել, հա, եւ աս Սպյուրքից դրակները որ գուկան, եթե գուկան ոս գրվելու համար, Բուկան մասնակետի դեսագով, այսինքն խորհրդատու, խորհուրդներ կուտան, խորհուրդներ, Բուկան եւ գմարզեն, Բուկան գմարզեն, գոքնեն, կաշխատեն մեր դղակներ, այո։ Շահեն, դուք որտեղից եք? Մարտակերտի։ Հա, ինչ կա ժամանակ է պարակում եք? Ես նոր եմ եկել, երեք ամիս։ Ինչու որոշեց կար պանակ Արտուր, Բանագում, Բանագում, Կանյատ, ինչ կան ժամանակ է Բանագում, Բանագին, հրամանտարը արդյունները նում ձևորներին։ Գարիկ,
ով ինչքան ժամանակ է ծառայում։ Ուր է եղել, առաջին Պավլիկն է, Լեոնիդ Ասկալյանի վարորդը, որ ներկա եղել գրազուհման պահին։ Բարձր խոսեր։ Իսկ Հայաստանցի և Ղարաբաղցիներ ամեն ինչ կնեն։ Դուք ձեր ասած կյանք ապի մեջ կրվում եք և Հայաստանի ժողովուրդ իր բոլոր օգնությունով անում է։ Իսկ Սփյուռքը բավարար չափով օգտակար լինում այս շարժմանը։ Դա ես մեջ ճշգրիտ իմ անել, իրոք այդպես է, թե միայն դուք շնորհակալ լինելու համար եք ասում այդ բանը։ Մենք անկեղծությամբ ենք ասում, ինչ կա, սոքի, համարյաց սոքի շնորհքն է, սոքում մեր ազատագրական բանակին շատ ավում։ Դուք որևէ մի կուզե կապեր ունեք Սփյուռքի հետ դրա համար, իսկ մյուսները։ Մենակ ինչ պիտի ասեք, հովսեպ Սփյուռքին, եթե կուզեք դիմել Սփյուռքին, ինչ կասեիք։ Օգնեք մեզ, մենք գրիվին մեջ ենք, մենք մի քանի ամիս գրվեցանք մարդակերտը բայել, միջոցները քիչ էր, մարդակերտը չի գրցանք բայել և իմա մարդակերտի առջև մենք ժամանակը, որ պետք է աս մարդակերտ, աս քաղաքը նորեն ազատվել, հա։ Վաո, մյուսորը չեն գիտենք, ինչ պիտի դանե, ասենք, ճագադը, պատերազմի օրենքները ինչ պիտի փերեն, չեն գիտենք, այսօր ախտանակ է, մյուսորը թշպախտությունն է, ինչ կդնանք ասել, ամեն անտեպս, աս պատերազմը երկար պիտի դա, երկար պիտի դվե, այսինքն պատերազմն է, որ գամքի պատերազմն է, ով ժողովուրդը, ո՞ր ժողովուրդը, գամ ազերի ժողովուրդը, գամ հայ ժողովուրդը, որ վերջապես, վերջին խոսքը պիտի ունենա գամկավոր, աս օղը բայելու համար, ինքը պիտի շարը, այսինքն որ վերջին գրվող պիտի լինի, աս օղը պիտի բայել, և աս վերջին գրվողը լինելու մենք պետք է լինենք, և պետք է լինելու միայն եթե մենք միջոց ունենք, հիմա մենք մեր միջոցները կսարքենք, այսինքն բավական զենքները մենք կառնենք, բավական զինամթերքը կառնենք թուրքների ձեռքը, հա, եթե թուրքների ձեռքը զինամթերքը չի արեցին, մենք ազդարի չի գրնային գրվել, չեք ասել, հա, Սփյուռքը ֆորմա գուդա, Սփյուռքը գոշի գուդա, Սփյուռքը շորերը գխրգե, Սփյուռքը մի քանի ազգես օգնությունը, ռասիա, ռադիոները գխրգե, Սփյուռքը, բոն, քնաբարգները, ուսաբարգները, ազդիսի օգնությունը գրնա պերել Սփյուռքը և պետք է պերել, շատ կարևոր է, եթե մենք ուզենք շարոնակ գրվել, շարոնակ բայկարել, պետք ունինք աս օգնությունը, և բոն, մենք նույնադեն մեզի գոգնենք, այսինքն մենք գիտենք ուր պետք է խպել մեր զինամթերքը, մեր զենք ունենալու համար, մենձամասնությունը, մեր պետությունը մեզի գոգնե, և բոն, եթե Սփյուռքը, եթե պետությունը, եթե հայերը ընդհանրապես ինքս ինքը գոգնեն, ամեն ինչ նորմալ, ամեն ինչ լավ պիտի լինի, չունը տողանե, մանավանդ մենք պետք ունինք փող, ինչու, աս փողը մենք գրնանք ճարել աս զենքներ հիմա, մի քանի անհրաժեշտությունները կան, աս անցյալ սովետական միությունը, որ աս զենքերը, ասենք, ոչ ազատ շուգայի մեջ են, ամա գիսատ ազատ, այսինքն կարևոր, կարելի է ճարել այդա, միայն փողը պետք է, և աս զենքերը, ոչ միայն աս բուջուլները, ոչ միայն ավտոմատիկները, մյուս զենքները, մենձ զենքները, Վալերիկ, մի կատ մը ստրելապ էր, որ կանգնած է բադի վրա, մենձ զենքները մենք գջարենք, կամ գարնենք թուրքների ձեռքը, կամ գջարենք, ջարելու ժամանակ մենք փողը պետք ունենք, արձը բարձ է, հիմա թեզի պիտի ցույց տանք մի զենքը, ագաոտային, այսինքն աս զենքի հետը գրնանք մի օտանավը խփել, Արմենը, Արմեն, արի, սա է, Արմենը, պասադրե ինչ է,
Ավելի հակալ թայն ռադետա հարցի։ Ընդանուր կարել է ռադետով կարել է ստել ինքնաթերներ եւ ուղաթերներ մինչեւ 4 կիլոմետր հեռավորության վրա։ Անուն ինչ է, ազենք անունը ոչմա իդուա երկու։ Հել մարամասեր պետք չես ասել։ Շատ լավ ձենք այն։ Ուսի դա դրան, ծիրի ինձ սույս դուր ինձ օգտակոր։ Ես շատ նինի ավելա։ Սա սանգացած ուղացի ԳԽՊ 4 կիլոմետրի ուղղությունի վրա։ Եթե մի ուղացի ռոզգանցնի, եթե Արմենը ԳԽՊ, աս ուղացի ուղղությունի վրա։ Ուղատիր խպե, ինքնատիրը որ խպեց այստեղ գյուղին վրա։ Ուրիշ մեկը, ուրիշ դղա, որ ազդիսի, բո, ազ տիպի, ուրիշ տիպի զենքունին, որ բդուղ սանունին է, այսինքը ազդես ագատանկային, ուրիշ սևով, այսինքը կետինը գտնենք ապարատը, և նույնադեն ռոկետա գերտա, և տանկը գվերջացնենք։ Եթե կարում են ժողովրդին, ինչ որ չափով, ինչ որ կարան էլի, դժվանի կացության մեջ էլի ժողովրդը, եթե կարան են ինչ որ չափով ժողովրդի բարեկեցությունը հետևացնել, թողոք են էլի, ուրիշ ոչ բանասերություն են, կրվելը մենք կրում ենք։ Հավես, ուրիշ։ Որ գյուղից ասացիր։ Հատավեց։ Հետը։ Հիմա։ Այսը։ Իսկ քայ ժամրեկը պանակում ես։ Եսի շմամ։ Երեք ամիսկա էլ։ Երեք ամիսկա, հեն։ Սենք Մոխրատավի գրավելուց հետո թուրքերի կողմից եկար չէ։ Ինչև էտ էի։ Ինչև էտ այստեղ էիս։ Թուրքիայի ձեռքն է։ Կազատակրես։ Հավես, հավես։ Որ կարվում ենք մեր հողի համար, թե… Անպայման հայություն իհարկե ունի զգացմունքներն ունի, չի կարող չունենալ։ Եվ ձեր ճապավենը մենք ցույց ենք տվել։ Ձեր բանակի ճապավենը մենք ցույց ենք տվել և ձեր կրիվները Մարաղայի ազդագրում ամբողջ մենք ցույց ենք տվել, տեսել եմ, և իհարկե այդ ժապավենները օգնեցին, նաև այսինք այսօրվա իմ գալուն, այս հրանոթի ծայնը լսում ենք, չէ։ Եվ գնահատվում է իհարկե, դա մի բան է, որ կմնա, և իսկ օտարացիներից մենք շատ սպասելիք չունենք, օտար մարդ օտար է, ֆրանսիացի, ամերիկացի, գերմանացի, օտար մարդ է, իսկ այն ինչ վերաբերվում է հայության, իհարկե, որ գնահատում են, անպայման։ Այս ինչ համազարգ է։ Ինչ համազարգ է այս։ Երեկ օքի պետք է երթան աս լիջիկոն ու կասին մեր ուրերը։ Երթենք է ավարյա չիրած։ Սիվորնիս մի քանիսը պացակայում են, հրամանատարը անանգստանում է։ Այս։ Եվ ուղարկում եմ ասանդրում են։ Հայանտանի երկերկենք, հա, ինչպես արդիվ սավարնում ես, կարող ենք երկել։ Կաղավախի երկը, կաղավախի երկ, այդ է, այդ է, գիտեք, մի Ղարաբաղի երկերկենք, գիտեք։ Մեր երկ ալազան երկ։ Երկեք ալազան երկը, որն է։ Ալազան երկ որ մեկն է։ Ալազան երկ է։ Ալազան այս ռակետներն են, որը թուրքերը կրակում են, հատուկ լույս մեկ ծայն այդ ռակետների։ Անդվախ կուրտ կծարը ծարը։
Հայրենիքի ձերու պաշխան անցանի, գոհարնելով անվախ ուրկը ձարդարեն, Հայրենիքի անմահերոս անդրանի։ Հաներ հատապտուղ եմ բերել անտարից։ Նոր երիտասարդ տղա նստեց հրամանատարի կողքին, Մանուկը, որ իմ ման չեն ասում, Մանուկ Սահակյանը, հրամանատարից մեկն է, որը զոհվեց հաջորդ օրը ռազմի ճակատում։ Դուք տեսում եք Հովսեփ Փոքսյանի Սահ կողքում ստաց երիտասարդ տղան, 23-ամյա Մանուկ Սահակյանը, որը 4 տարի է կռվում Արցախում, և այսօր ամսի 26-ն է հուլիսի, հուլիսի 27-ին նա զոհվեց Մոխասահ գյուղի ազատագրման պահին։ Ինչպես Հովսեփներ գնահատում, մանչը բանակի ոգին էր։ Մանչին, որը վարում է տանկը, այս նրա վերջին նկարն է, որը ես պատկերացրեցի հուլիսի 27-ին, մանչը վարում է տանկը։ Մանչի կյանքի վերջին պատկերն է։ Մարդը ստաց է, ժամ 2-ին ազդամատիկները մեկնեցին կռվի ճակատ, իսկ հաջորդ օրը, ամսի 27-ին, ժամը 6-ին, մենք հետևում ենք նրանց դեպի Մոխասահ գյուղը։ Կռվի անմիջապես թիկունքն է։ Բիժկը պատրաստում է իր գրակապերը, ռադիոն կապ է պաշպանում ճակատի հետ։ Հարմատարները որդակցում են։ Անտարով խիտ Արցախի լեռներում սպասում են հայ զինվորները իրեն ծանր տեխնիկայով հարձակման։
այս ավտոն Լեոնիդ Ասկալյանի ավտոն է, մեքենան է, որով ես Ստեփանակերտից մեկնեցի Մարտակերտ։ Ես մեծ ապրումներ ունեցա այս մեքենան նստելուց, քանզի այնտեղ նստել էր մեծ հրամանատար Լեոնիդը, և երկրորդ, որ այդ քաջարի հայրենիքի զինվորը զոհվել էր այս ավտոմեքենայի մեջ։ Ընտանիքներ ունեն, ընտանիքի տեր են կին, երեխա, ծնողներ թողել և եկել են այսօր հայրենիքի ազատ կրման համար։ Կյանք ափի մեջ կրվում են հանուն հայրենիքի, հանուն Արցախի, քաշ գիտակցելով, որ Արցախը Հայաստանի տարածքն է, կորցնելով Արցախը, կորցնելու ենք Զանգեզուրը, կորցնելով Զանգեզուրը, կորցնելու ենք Բովանդակ Հայաստանը։ Որտե՞ղ։ Այն տարի կրվում ես։ Սամվելը այս հմուտ հրամանատարն է, որը կապ է պաշտպանում ճակատի հետ և հրամաններով կարգավորում է ճակատի գործողությունները։ Այս հետասակները գիտեն, որ կարող այս վերջին կրիվը լինեն, կարող են զոհվել, այս նանք երբերից է իրենց թուչ են տալի փոքրագույն դժգոհությունը և պատրաստ են ամեն մի վայրկյան ընդունելու հրամանը և մեկ ներճակատ։ Շերվա հոգնածությունից քնում են նաև զինվորները և փորձում ուժ հավաքելու կրվի համար։ Thank you.
Այս հետազերծը կրվել է Աֆղանստանում և ունի բավական փորձ կրվելու։ Այս հետազերծը որ ամսիքսարյոցին Ինչ նախապատասխանն են տեսնում հարձակման համար։ Իմ փոքրուն կանգնած երկու երեխայի հայրը, որը երկու ժամ հետո այս հարձակումից նա հարձակման է պատրաստվում, երկու ժամ հետո վիրավորվեց, դու վրան կեսնեք վիրավոր վիճակում։ Իսկի մրզանիկը մարտակերտին է։ Մարզանիկը, դու հազակից կարում։ Սիդայնակա, այսքանի վաղտ է, այսքանի օրը դեղարի։ Հազակին Այդեն ինչի սական զինվորն ու պաշտպան դուք սովորական։ Դրվել է հարձակման հրամանը և ծանր հրետանին մեկնում է ճակատ պաշտպանելու Արցախում կյանքը և մահը քայլում են կողքի։ Այս հետազոտներից մի քանիսը զոհվեցին և ես
մեծ ցավով ակրատես եղավ այս հերոս տղաների նահատակմանը։ Հրավատար Հովսեփը տալիս է վերջին հրահանգն էլ։ Անդեղ մեգումը չի գա։ Սամվելը կապ է պաշտպանում ճակատի հետ, տալով համբարասխան հրամանները։ Համարդ պես կարա պիտի կարա պանչանը։ Չէ։ Շատ կարևոր է այս կապը, եվ Սամվելը մարմասկան պիտի պատրազմի ճակատը, պիտի տեղանքը, լավ է ճանաչում շոշապատի ծյուղերը, եվ նա փողոց առ փողոց, շենք առ շենք ճանաչելով կարողանում է ճշգրիտ վրահանգն էր տան։ Ես ինչում ասել իրանք, ես Սամվելը խոսում է Ղարաբաղի պաշտպանով և դժվար է հասկանալ նրան։ Պապիկը հոգնել է և նաև ինչ որտեղ վիրավորված, որ իրեն այս անգամ էլ չվարկեցին ճակատ, նա սպասում է անպայման ճակատ մեկնելու, երևի այս ծանր պահին նա խորում է նաև իր թորնիկների մասին, իր ընտանիքի մասին։ Ուրիսի 27-ների հարադիկները մեկ մեծին ռազմիճականի մետ հեռունգը, ու պեսնում եք հարունգը, հարկից մնացած բեկորը, որը ընդամենը մի 50 մետերավորության ընկավ նույն բայրում, որ մենք էինք, որտեղ կրնում է ռադիո կապը։ Այս ծուխը արվում է, որպեսի մոծակները չգծեն, լավ միջոտ չէ, բայց այլ հնար չկա։ Կակաչ 34-ը։ 34 կակաչ է։ Կակաչ մի ատքինանքը առաջինը։ Կակաչ 34-ը։ Հանագյու դմում, իսավ էլ նապետ։ Ժորան եմին ուղղության բագործան, ժորան ես մին ուղղությունը չէ, ստովեր են Սամվելն է, Սամվելն եմ կավիչ։ Ժորան 34-ը։ Այստեղ մենք իմացանք մանչի մահվան մասին։ Սուք իշում եք այս հետասարդին կողքին կանգնած էր։ Հիմա ամենածանր պայմաններում երկու ոտքից վիրավորված։ Եկան առաջին վիրավորներ և զոհերը, իչ միածնից կրվող այս զինվորը նրա կողքին
զոհվել է մանչը, նա պատմեց մանրամասնությունները մանուկի զոհման մասին։ Այս երիտասարդը, որը ծաղիկ դրել էր իր զենքի հովակին, տեսնում եք, վիրավորված և կորցրել է իր կիրակցությունը։ Ֆրանսիա մանչի մոտն էր, մանչին էլ չերել եմ, հասկացի։ Սենց մի փոքր դիքա, այդ դիքի վրա սենց գլուխս ուզեմ բարձեմ, ոնց որ տենում են ինձի։ Ապեր ինձ բարձեմ եկի գրռ մետ ճռռոս։ Գրեն ոնց էին ջոգում թունքա թե չէ։ Զինվորները պատում են ճակատի մանրամասնությունները։ Էս մեր ասում են կրակը։ Հասնեմ որ իրա դեթա է։ Անջապաս։ Արմեն։ Շատս պետք է։ Ճակատի մոտ գտնվող։ Վայրն է որտեղ վիրակապում են։ Պենը պետրա։ Վիրավորները։ Արմենակն է, Ֆրանսիայի Կարաբախտաբար հետևը վիրավորվել Թեչակատից և Թեմոտքից առաջին վիրավորներից մեկն է, որը լարման պատճառ է այս տղայը շատ պատասխան է դրա համանչի դիակն է։ Ջոկատի հրամանատարներից մեկը, որը տարսա վիրավորված։ Չնդրանք ճյուղում Ջոկատին մոտ ամենասանր պայմաններում և ամենասող պայմաններում վիրակապում են վիրավորներին և ծանր վիրավորներին վիրահատում տեղի վրա։ Ուղակի վիրահատները կատարվում է շատ ծանր պայմաններում, երբեմն հատակին։ Ես միասնից էր այս պարկարող հայը, որ վիրավորվեց ծանր վիրավորվեց երկու ոգերը։ Եվ այս է իտոսարդը պացել են բոլոր կուրսկը, վիրավորվել են կուրսկից և արդին մասնութեն մնացել են տոքերում։ Պայմանները շատ սուղ են և բժիշկները պայքար են տանում ազդամարտիկների, զորված ազդամարտիկների կյանքը ստրգելու համար։ Նորոցաններ վիճակի մեջ են մանչի մահը, որ ազես է զուվել բոլոր զինվորների վրա։ Եվ փորձում են այստեղ ինչպես ապրել Երևան Ո՞նց որով չի է, կյանքի կվերը։ Մեկը Գևորգյանան, մեկն է լիրնա, էլի Աբրամյան։ Եվ որ Աբրամյան չէ մի մեկ էր, որ լավ կրնեի է վախտը։ Ես մի ազատամարդիկ է զոհվում, բոլոր ընկերները պարտադիր կերպով պատրաստում լինում նրա ներկայելում նահողարկավարությանը ու միայն նրան մեծ պատվով հողին հասնելուց հետո են վերատարնում ճակատ։ Ինչյան։ Մարդերոսյան։ Դիմոյջ դաժե պարուսկի կավայց ես խոչ։ Ես որմը հայեր են։ Ես չգրեմ, եթե ուզում ես կարուս խոչ։ Կավել կարում եմ սավուտանում։ Հայ ազդամարդներ պերին և նրաց մեջ էր այս ադրբեջանցի թուրկ տղան, որը այս կինը ճանաչեց նրան։ Որը որ ապրելա պահում։ Չեմ կարացեմ ինքը, բայց իրանմանները և իրա հարևանները ինքը անձամ։ Չեր են տանքի նկատմամի ոչեր կործել է։ Տունս թալանել են, ամեն ինչով։ Չի գիտեմ անձամբ իրան, բայց իրա ընտանիքի ներկայացուցիչները, էտի հերիքա։ Ձեր ձեր հարևանն եղել այնտեղ։ Այո, էտի իմ հարևանն է եղել։ Էտի իմ հարևանն է եղել, ու հիմիկվադրության մեջ ճանաչելով ես պիտի սաղ իրան բաց չթողնեմ։ Այս հայ հողից ես իրան բաց չեմ թողնի։ Եթե ինքը եկելա, որ այս հողը գրավի, ինքը այս հողի մեջ էլ պիտի մնա,
անպայման սատկի, այո, ոնց որ իմ աղբերներն են ասում, պետք է սատկի։ Այս վերջերքս մենք շատ մարդ ենք թողել, շատ տղեկ ենք թողել, շատ թակավոր տղեկ ենք թողել, անձամբ այսենց անասունները, որը որ գալիս են մեր հողի վրա, դարերով իրանք մեզ ճնշել են, դարերով, հիմի կվադրության մեջ իմ էրեխեն, իմ պուճուր էրեխեն, որը որ 7 տարեկանա, արնի մեջ սպիտակ գնդիկներ ունի, չի գիտեմ ինչ ունի, բայց հիվանդ այդ էրեխեն, վախեցել է, նոյեմբերի 38 թվին ես էվակուացիա եմ եղել դեպի Հայաստան, ես բերել եմ միայն իմ տանից, ես մի հատ սետկա շոր եմ բերել իմ էրեխան շորերը, հու բերել եմ մի հատ հիվանդ էրեխա, մի հատ էլ սաղ, երկու տղա էրեխա եմ բերել, վսյո էլ ոչ մի բան չեմ բերել, ես նարավորը արդեն խելարացել եմ, վանածիկ եմ դարել, բայց մինչև կյանքիս վերջ, մինչև անց թուրկը գոյություն ունի, ես պտի ստեմնամ, ստելն եմ իմ աղբերության հետ, ես պտի չկոխրջեն, որ իրան գնան ասեն, չգիտեմ ոնց պտի ձենը հասնի, որ հայաղջիկեքը սկսել են մորթել, հայաղջիկեքը եթե կաղնել են, անչուն եմ ասելու։ Ո՞ր գյուղ։ Ստեփանակերտ։ Ո՞ր գյուղն է այն։ Քաղաքի հիվանդանոցում ենք։ Ո՞ր գյուղն է։ Զինվորները վերլուծում են անցած օրվա բազմիջակատի դեպքերը։ Ո՞ր գյուղն է։ Քանի օքի վիրավորել եղավ ձեզ մեր։ Մեր խումբ մենք ուզում ենք վիրավորել։ Իսկ հակոպը դիպարանից է։ Մյուս կուպեն չեմ գիրել։ Մանչեզատ ուրիշ զոհված չեմ գիրել։ Ով զոհված է։ Սնայպեր պուլիմյոտ է։ Ուր դեն։ Կրվեն։ Որ ժամ է որ կրվի մեջ մտար։ Ես լսան կուրմի մեջի։ Մտանին վեր, ետ կաշվիլ մերկ է։ Այդ կյուղը որ գմտնան Եվանանք կլլավ, մենք մնասի մեջ մտանք։ Հարձ խոսը։ Համե։ Հարձ խոսը չիշկո։ Եսեմ կյուղի մեջ բորգը մտնանք, մենք հարձագում ենք, որ ետ կկաշվինք, այն ամբերը մեր ծխալն են։ Որով մեզ է օգնություն չի կար, որ գրվողներ են, ես գիրեմ, որ գրվողը պիտի մտնա, կյուղը պիտի գրավե, և ետ պիտի կաշվի, ուրիշը պիտի մտնա, Բահագության կամ Թիրքի։ Այդ բանն չի լարվում։ Եվ ուժ չենք հարգում, որը գրվին։ Ամենեն պակասը որ մեկ գտնաս։ Ամենեն պակաս բանը, որ ինչ գտնաս։ Զինվորեմ։ Ես անիակս կամ։ Եսենք զինվորներ են, որ պատրաստ են, բայց պակաս ունին։ Եսենք հոսքով գսեմ, որ պիտի կանք, պիտի գրվին, ասանք միրենենք, հատ չենք կար։ Դե մասնակցեցի, չէ՞։ Ասի ինչ, կոնկրետ ինչ կարող ասաց մարդից։ Հրամն այս հրաշք տղան, որ ամեն ինչի պատրաստ է և ամեն ինչ ընդունակ։ Հրաշպոտ էր էլի։ Ինչու։ Կազմակերպված մարդ չէր։ Զոհեր տնին, միրավոր տնին, միրավորեր։ Կազմակերպեց մանչը, էլ է վերջը ինքը գնաց միրավոր տնինք։ Կարել ավել լավանել։ Ավել ամենաճիշտն էր, մանչի։ Նայ։ Հա։ Մանչի միտքը ճիշտ է։ Որ ինչ։ Գրավման այդ բարձունքի գրավումը ինքը ճիշտ է մտածել։ Հետո։ Ինքը սխալ ինֆորմացիա ունեցել, որ 15 հոգի է միջև ընդը։ Բայց ընդը շատ հոգին է։ Հետախույզների թիվը քիչ է, մեր հետախույզները չկարողացան ճիշտ գնահատել վիճակը։ Մեր հետախույզները սխալ ինֆորմացիա են հասել։ 15 հոգու փոխարեն ուղիղ առնվազն գյուղում եղել է 120 հոգի, 4-ից ավել տանկ, 120 հոգու ագին տեխնիկ։ Տղաների կողմից հերոսաբար։ Լավ սովորում են մեր տղաները, ասում ենք կռվել, չէ, կռվելը սովորել չէ, պիտի կռվես, որ սովորես։ Այդ
ապուշի նման խոսացողները բարունեն։ Թողեք նրան։ Ես ինձ չի հարկ։ Բայց ես զորս իմացավ շալակեցի հետը գրացած ես քիչ քիչ։ Նայ ասեմ։ Վտանգավորը։ Հեսա գրած այլ լավ։ Ու մը պետք է ղերգեր ինձ դիզեր ես քտուցի հետ։ Շիրա ձեռին, հա։ Մանչի դետրնե որը ամսի 26-ի երեկոյան գրանցեց բոլոր զինվորների անունները եւ նրանց մեկ-մեկ հրահանգ տվեց, թե ինչ պիտի անեն։ Ասեմ, դե դիրք պիտի բանեն։ Դիրքը որ պահել են։ Հիմա գերմիցը, եմենք մաղճականները դեսամ, ինչ հանցնարազի, ինչ հանցնարազի։ Միդուժացին են ուր դեղ դիրքեր վինցնեն, ամենը ոսկով է միսի։ Ամեն կոմպիտուրովը, դա մեջ իրեն կոմպիտուրով կրված է։ What is it? I was. Ինչ է ցանկը։ Մեկալսիկ մերավ։ Ես անցալ ճակատ։ Է որտեվ իրանք ենքան հայրենությունն արել, գազանությունն արել, գիտեմ որ։ Ով ինչ հանցնարազի, ինչ չան։ Սոլդատ սերժանտը хорошо։ Այս թուղթի վրա կա շուրջ 50-ից ավել զինվորներ, ազերներ, որոնք ստացել են զենք, որոնք կրված են մեկ-մեկ ստացած զենքի համարը եւ ստորակրողը կուգանացի է։ Եվ կրված ամսի 24-ին եւ բանները գավել են այս թուղթը ամսի 27-ին, 3 օր հետո։ Իս անունը նաև զենքերը չէ։ Այս էլ զենքերն են, որ տվել են իրանց բանեն, էլի։ I'm going to go to the house. Panagyerti otthonvakajánne.
դիակներ, հարասումը դիակոխը, Երևան։ Կոնգրետ որ գյուղում եք եղել։ Մանաշիտ։ Որիշ։ Թեքիշ։ Հա։ Կանով կեզ եղ խումպես, հետ ռազմական կախնիք չի արգ։ Իչ պարտադիրայի մազիտ եք։ Չոց ենք ինչ խումպով եք մասնակցել, ինչ զորությամբ, ինչ ուշկնությամբ։ Դե մենք փոքր մարդ ենք, որ իմանանք ոնց ենք փոքր։ Տեխնիկայի պակասությունը։ Դուք զինվոր եք, կռվում եք, դուք մի արժի խոսքը դուք ունեք, ոնց թե փոքր մարդ եք։ Տեխնիկայի պակասությունը։ Իսկ չէ՞ կարող եք ավելի լավ կազմակերպած դուք կարող եք հասնակ տանել։ Ոչ, որտեւ ինչով։ Տեխնիկայով ամեն ինչով։ Չունենք տեխնիկա, եթե կազմակերպած լինի, միաց BMP Գարշամյան։ Միաց BMP Թուրք եկավ 110 տանկով։ Խոսողը վրեժն է Ամերիկայից։ Մենք զանգեցինք Վասկենին, մեր նախարարը ինչ որ են զինան։ Ինչ սկսեք դուք։ Զինված ուժերի նախարար։ Զինված ուժերի նախարար, սա որ Բարսեկ Շամյանը 15 ժամ 6 հատ վերջալ դուք ուղարկեմ եւ 30 տանկ, մենք բացենք 48 ժամ, ոչ մի բան չեկավ։ Ինչ սկսեք։ Այդ բոլորը ինչ պատասխան տվեցին։ Ոչ մի բան։ Ինչ պատասխան։ Ինչ պատասխան դիտա։ Ու ինչ հարցն է։ Այդ է հետաքրքիր։ Դուք ասում եք, ում ասում ենք, ում ասում են, բան ասում են, մենք ուղարկել ենք, բայց ուրախ ոչ չի հասել։ Դուք մտնում եք ընդհանուր հրամատարության, ընդհանուր հրամատարության ներքո եք աշխատում։ Մենք առաջին հերթին ուզում ենք մեր հրամանատարությունը։ Մենք ընդհանուր հրամատարության տակ ցույց եք մտնում։ Չէ, մենք միատ հրամանատար։ Ամեն առաջին հրամանատար։ Ինչ հրամանատարություն։ Չեք ենթակրում ընդհանուր ռազմական հրամանատարության։ Չէ, մենք ոչ ենք ճանաչում։ Կարող է պատահի մեր հրամանատարը ենթարկվի ընդհանուրին, բայց մենք ենթարկվում ենք մենակ մեր հրամանատարը։ Տղաները լավ են կազմակերպված, կռվում են։ Ամենամիակ պատճառը որ դա է, տեխնիկայի պակասությունը։ Միջին հաշվով ամեն մի կռվողն հասնում է 2 հատ տանկ։ Տղաները կռվում են ոչ թե ավտոմատների դեմ, այլ տանկի սնարյադների դեմ։ Թուրքերին։ Այո, ռուսական։ Տղաները ասում են կռվում էին ոչ թե ավտոմատների դեմ, այլ տանկի սնարյադների դեմ։ Չհաշված, որ ասենք սունել վերևից խփում էր։ Այդ բոլորը նախապատրաստված էիք։ Ինչո՞ւ։ Դուք գիտեիք, որ այդպես մեծ ուժի դեմ եք գնում։ Չէ, չգիտեի։ Հետախուզություն չէր աշխատում։ Հետախուզություն չէր աշխատում։ Գնացել ենք ընդհանրապես ուրիշ բանի համար, բայց ուրիշ բան չէր։ Ասեցի, ինչպես եք գտնում ծախեցին, ինչպես ծախեցին։ Ծախեցին, երբ որ մենք գյուղի վրա պիտի հարձակենք, Վասկեն ասում է, սպասեցեք, մենք ասպասեցինք, երբ որ անգիշերը մենք հարձակենք ժամ 11-ին գիշերը, Թուրքի եկավ առավոտ ժամը 7-ին խփեց, ոնց կլա։ Վերջը տանկ պետք է տանկ չի գա, աս պետք է աս չի գա։ Հետո ամենահետաքրքիրը գիտեք որն է։ Ինչ է ունեն ծախելու վրա։ Հա։ Որը վիզերին հասանա սպաներով վրա Երևանի մեջ։ Դուք կարծում եք այս խեսքրակ ժողովրդին տակավորի նալ մեծ հպարտություն։ Ծախում է, սաղ շան ծախցին։ Իմ անձնական կարծիք ուզում եք իմանաք։ Այո։ Ինձ թվում է, որ Լաչին ու Շուշինը փոխվեց Շահումյանի։ Այո։ Իմ անձնական։ Ճանապարհը փածին։ Ճիշտ է։ Ո՞նց է մնացել։ Լաչինի ճանապարհը փածին, Շամյանը ձախեցին եւ մարդակերտ ոժորտը փախի դուրս։ Վերջը խոսքան աշխարհին ժողովնը միտինգը լան է։ Դիվիցե Թուրքը ուր է։ Ղարաբաղի մեջ հաչ չի գա, սաղը փախած է, ազգը մեռն է։ Փածեք այնտեղից։ Հիմա արդեն Շահումյանից հետո, հերը Շահումյանը որ նեց եկա, նա արդեն Թալիշը հետո, լրիվ ժողովուրդը Թալիշի ժողովուրդը են ճայլի ժողովուրդ լրիվ եկան մարտակետը փոսքը որպես մի գետ այդ դուս գետը պես ոսած դուք պատրաստ չեք այդ վիճակին եթե տեխնիկանից որ պատրաստ ես ինչ ունեք որ պատրաստ չի ասենք որ կարող է թուրքերը կան
Ինչով եք ապահովված, սնուն, բան, ոչ եք աշխատում, ինչ եք անում։ Չենք աշխատում։ Բայ ոչ եք սնվում, ինչպես եք ապրում։ Դպրոցում ենք ապրում։ Ճաշ տալիս են, հա։ Հիմա այս որ չեն թողնում կրակ Երևան, լավ է թե վատ է։ Դուք որտեղ եք։ Գորքյուղից։ Կամազ մի գեզ, միաց։ Երբ եք եկել։ Բոլոր միասնեք եկել ամսի չորսին, գյուղը միասն։ Ինչքան է ձեր գյուղը, քանի հոգի է ձեր գյուղը։ Զոհեր տվել եք։ Ընտանիքից կան։ Ձեզանից կրվող կա։ Չունեք։ Եղբայր, ամուսին։ Լսում ասեմ Մարտակերտից շատ տղաները թողել, փախել են, գնացել են Երևան, Ռուսաստան և չեն գնում կրվելու, ճիշտ է։ Կարող լինի, եթե չեն մանը, սկականի չեն մանը, բաս կարող լինի, դոշտ է չեն մանը։ Դուք ասում եք ինչ ոչ։ Ասում եմ, որ Մարտակերտից շատ տղաներ կան գնացել են այս կողմ Երևան են գնացել, չեն գնում կրվեն։ Դա ճիշտ չի։ Բոլորն են տղաները լուխն են ունեն, պիտի լուխն գնան կրվեն։ Չէ, պիտի ուրիշ բան է, թե կրվում են ուրիշ բան է։ Լսել են, որ չեն կրվում, մեկ մասը գնացել են։ Դու որտես ես, Պոքրիկ։ Ստվանկերց։ Ստվանկերց ես։ Դպրոց չես գնում։ Ինչ։ Դպրոց չես գնում։ Դպրոց։ Պապա, չի կրվում։ Կրվել սանի դուսել։ Հա։ Կրվել սանի դուսել։ Դուսել։ Հաճեք յուղում։ Կանի տարեկան ես։ Կանի տարեկան։ Ինն է։ Որ Թուրքերն եկան, դու ինչ արիս։ Ապոներ եկան, ինչ արիս։ Ուր պախան։ Պապան զենք չէ, որ կրակ էիք։ Բայ ուր էր պապան։ Պապան ուր էր են ժամանակ, որ Թուրքերն եկան։ Պապան ուր դեղ արդոտ կերի կան։ Հրում էր, հա։ Հեն մյուս մեծ աղբերդ է։
Դու մեծ ախպերն ես։ Չէ, ինը ամացա։ Դու որ գյուղից ես։ Ես Հիան։ Հաճարկից։ Չէ։ Հա։ Ես քանի ամիս առաջ Ստոկհոլմ տեսա, հիմա այստեղ Ստեփանակերտում։ Ինչ ես անում Ստեփանակերտում։ Դու բժիշկ ես մասնակցությամբ եւ բարձրավոր դիվանն ես բժիշկ, հա։ Ինչպես։ Արդերի մասնակցում ես մարդերին եւ այսինքն բժշկական ծառայություն տանում ես ուղղակի ճակատի վրա։ Եվ ճակատի եւ հոսքը։ Վերջին ժամանակները վիրավորները շատ կան։ Մեկ ամսվա ընթացքում 700 հատ վիրավորվել։ 700 վիրավորվել։ Շահումյանի շրջանից եւ Ստեփանակերտի մարտակերտից։ Շահումյանից եւ մարտակերտի դեպքերի ժամանակ։ Իսկ ծանր վիրավորներն ուր եք տանում։ Դեջ Երևան տեղափոխեն, որ այստեղ դինա չեն կարողանում։ Հնարավորություն չունեն, պայման չունեն։ Երիք չեն անում։ Տեղափոխում ենք Երևան տարբեր հիվանդանոցներում։ Բժիշկներս մեր բավարար չի այստեղ։ Բավարար չի, այս հիմա գնում եմ, որ նարկոզի բժիշկանից տեզորներ բերեմ։ Ես թուքը դեղեր եւ դեմ։ Դեղը բավարար է, կոքսը երկու մեքենաներ են վարկել, մտնում ենք եւս վերենք։ Ո՞վ է վարկել։ Կոքսը, ես կերլանք։ Հա։ Իսկ ինչի անհրաժեշտություն ունեք անմիջապես։ Վիճակապական մատերիալ։ Հա։ Եթե այդպես ես կարող եմ քեզ մի մաստել, որտեղ ես ունեմ Լենինգրադում։ Լենինգրադում։ Այո։ Եթե կարելի է տվեք ծավալները, ես կապվեմ։ Այո։ Ես բերել եմ, բայց դժվարաբար չկարողացա հասնել Երևան։ Ես Լենինգրադում ունեմ եւ անպայման ես գերեսեմ քարտերը մտողները ծանոթանակ եւ գերեսնեք ինձ։ Այն դեռ ամեն ինչ կա, վիրակապներ, բինդեր, տամպոններ, ամեն ինչ կա։ Բինդեր, բին, տամպոն։ Ամեն ինչ կա, տամպակ, տամպոն, ամեն ինչ կա։ Միանվագ օգտագործման ներարկիչներ։ Ստեփան, ինչքան ժամանակ ես դիմ այստեղ ես։ Ես։ Այո։ 4 ամիս է արդեն։ Դու վիրավորվել ես։ Վիրավորվել եմ Շուշիում։ Որտե՞ղ ես։ Մնալով։ Լավ ես իմա։ Բավարար։ Այո, դուք կարելին անանգստանում եք քրիկ։ Ай, пако! Пако! Пишка, дай! Правильно?